Պարոն Բաբայան, ինչ կփոխանցեք մեզ, քանի որ դռնփակ էր նիստը։ Նախ ասեմ դռնփակի պատճառը, չգիտեմ, հասցրեցիք տեղեկացնել թե չէ, հաշվի առնելով, որ Արամ Քոչարյանի մոտ առողջական որոշակի հարցեր պիտի քննարկվեր, դրա համար որոշում կայացվեց մեղադրյալ Արամ Քոչարյանի ցանկությամբ, որ անցկացվի դռնփակ, այսինքն զուտ այդ առողջականով պայմանավորված։ Քննարկվեց երկար խափանման միջոցի հարցը, մեր կողմից բերվեց հիմնավորումներ, որ ըստ էության են հիմքերը բացակայում են խափանման միջոցը երկարացնելու, երկար քննարկում, կարճ ուղղակի նկարագրեմ, այս պահին Խաչիկ Գալստյանի նկատմամբ կիրառված է 20 միլիոն դրամ գրավը եւ տնային կալանքը։ Մեր պնդումն այն էր, որ անգամ եթե այդ ռիսկը, որը որ տնային կալանք տալուց դատարանը բավականին ցածր էր գնահատել խոչընդոտման ռիսկը, անգամ եթե այդ ռիսկը շարունակում է գոյություն ունենալ, հաշվի առնելով նաև այս ամբողջ ընթացքում նոր ձեր ապացույցները, փոփոխությունները եւ այլն, 20 միլիոն դրամը ամբողջությամբ բավարար է հնարավոր այդպիսի ռիսկը կանխելու համար։ Եւ նախ մենք միջնորդեցինք, որպեսզի ամբողջությամբ վերացվի տնային կալանք, ընդհանրապես խափանման միջոց չկիրառվի, բայց այնուամենայնիվ, եթե դատարանը կգտնի, որ կա դրա անհրաժեշտություն, այսինքն կտեսնի հիմքեր կամ ռիսկեր, ապա 20 միլիոն դրամը թողնի անփոփոխ, որը մեր պնդմամբ լիարժեք բավարար է։ Ավելի հասկանալի, հա, օրինակ, ինչն է խնդիրը, ասում ենք, կա մտահոգություն, որ կարող է, ենթադրենք, վկաների վրա ազդեցություն ունենաս։ Մենք էլ ասում ենք, որ այդ խափանման միջոցի ամբողջ գաղափարը հենց այն է, որ եթե իմանա, եթե հանկարծ թույլ տա այդպիսի արարք, անմիջապես 20 միլիոնից կզրկվի գրավադրված եւ նորից կալանավորելու հարց կբարձրանա։ Եւ ողջամիտ չի, որ գիտությունների դոկտորը այդ պայմաններում կատարի նման գործողություն։ Ավելին ասեմ, դրա անհրաժեշտություն էլ չկա, որտեղ մենք դատարանում պնդեցինք, որ չկա այնպիսի ցուցմունք, որի վրա ազդելու անհրաժեշտություն կա, որովհետեւ հանցակազմ չկա, այս գործողությունները ընդհանրապես հանցագործություն չի եղել, տեղի չի ունեցել։ Իսկ Արամ Քոչարյանի հետ կապված ինչ պաշտպանության կողմը միջնորդեց եւ ինչ դիրքորոշումներ դատախազը։ Երկուսի դեպքում էլ դատախազը պնդում էր, որպեսզի երկարացվի տնային կալանք խափանման միջոցը, ըստ էության չբերելով որևէ հիմնավորում, միակ հիմնավորումն այն էր, որ նրանք կուսակցական որոշակի, հա, բան, այլ անձնային հարաբերություններ, մենք պնդեցինք, որ որևէ մեկի գործով անցնող որևէ անձի հետ անձնական որևէ հարաբերություն չկա, ավելին նրանք այլ քաղաքական ուժի ներկայացուցիչներ են, այս իմաստով էլ նույնիսկ այդ կուսակցական վերադասությունը կամ որևէ այլ հանգամանք գոյություն չունի։ Այդ էր, ըստ էության պնդում էին էլ, ինչ-որ միշտ ասել են, դե անձով պայմանավորված կարող է ազդեցություն ունենալ։ Պարոն Բաբայան, իսկ մայր գործը, հա, այսպես ասած, դեռևս կարծես թե նախաքննության փուլում է, այդ ընթացքի վերաբերյալ որևէ տեղեկություն ունեք, թե ոչ։ Ասեմ, որ այս նիստից ինչ հայտնի դարձավ, որ թե մենք գիտենք դրա մասին բնականաբար, 60-ից ավել մեղադրյալներ կան այս գործում, մի մասինը անջատված, այդ թվում եւ Խաչիկ Գալստյանին եւ Արամ Քոչարյանին ուղարկվել է դատարան, էլի կան մարդիկ, որոնց մասով անջատվել է, ուղարկվել է, բայց այն փորձով ինչ են անում, չգիտեմ։ Պարոն Բաբայան, իսկ առհասարակ, հա, այս հետապնդումը ինչպես կբնութագրեք, նկատի ունենալով, որ հետապնդումները սկսվեցին ընտրություններից, հա, Արմավիրում ընտրությունների արդյունքներից ամիսներ անց։ Այսինքն այդ մի բան մոռացա ամեն դեպքում նշեմ։ Որոշումը խափանման միջոցի հետ կապված կկայացվի այսօր մինչև 14:00-ան, այսինքն հիմա մենք սպասելու ենք, դատարանի աշխատակազմից մեզ հրավիրելու են դահլիճ եւ հրապարակվելու է որոշումը խափանման միջոցի հարցի վերաբերյալ։ Ինչ վերաբերում է այս մեղադրանքին, ի սկզբանե ակնհայտ էր սա ինչի մասին է։ Սա կոնկրետ քաղաքական դրդապատճառներով քաղաքական ճնշումների ենթարկելու միջոց էր, քաղաքական հետապնդման, քաղաքական բանտարկության, այս ամեն ինչը իմ համոզմամբ հունիսին սպասող ընտրությունների շեմին որոշակի այսպես վախեցնելու բան ուներ, նպատակ ունի։ Եվ հիմա էլ տեսնում ենք մյուս քաղաքական ուժերից, հա, օրինակ Ուժեղ Հայաստան կուսակցության հետ նույն բանը իրականացվում է։ Այդ ձայնագրությունները լսում ենք, մեջը հանցագործություն չենք տեսնում, բայց անձինք են կալանավորվում, անձանց նկատմամբ իրականացվում է տարբեր հետապնդող, հա, հետապնդումներ, որն է նպատակը, որ մարդիկ վախենան կուսակցությունների համար քարոզչություն իրականացնել։ Հիմա կվախենան թե չէ, չգիտեմ, այդ արդեն կախված է քաղաքական ուժերից։ Ես հույս ունեմ, որ չեն վախենա, որովհետև տեսեք ինչ են անում, ասում են, ընտրակաշառքը քողարկելու համար գրանցել են անձանց, աշխատավարձ են տվել։ Ո՞վ ասեց, որ քողարկել են։ Այդ հեռախոսային խոսակցություններից նման բան չի լսում։ Ավելին, նույնը նաև ասում էին մեր գործով, Գալստյանի գործով։ Ցուցմունքներից նման բան չի երևում։ Ցուցմունքներում մարդիկ ասում են, մենք իրականացրել ենք աշխատանք, ստացել ենք որոշակի փոխհատուցում։ Պարոն Բաբայան, մի այսպիսի հարց էլ, հա, դուք նշեցիք, որ խոչընդոտման հավանականություն առհասարակ չկա, ինչու պետք է, հա, դոկտոր, պրոֆեսոր մարդը որևէ կերպ ազդեցություն ունենա, բայց կան արդյոք գործում որոշակի տվյալներ, որոնց վրա կարող են նույնիսկ ազդեցություն ունենալ, հա, ենթադրաբար, այսինքն ցուցմունք տված անձինք կամ Ես ինչի պնդել մասին։ եմ ու պնդում եմ, չկա մի ցուցմունք, որը փոխելու անհրաժեշտություն ունի։ Չկա այդպիսի ցուցմունք։ Տեսեք, օրինակ, նաև հաղորդագրությունների մեջ և նաև դատական նիստի ընթացքում մեղադրանքի կողմը ասում է, որ որոշ անձինք ընդունել են իրենց հա, իրենց մեղադրանքները։ Երբ որ կարդում ես ցուցմունքը, հասկանում ես, թե ինչ է ընդունել, ինքը ցուցմունքում որևէ հանցագործության մասին չի խոսում, բայց ասում է՝ ամեն դեպքում ընդունում եմ մեղադրանք։ Հիմա վախեցրել են, վախեցել են, չեն հասկացել մեղադրանքի էությունը, որտեղ իրենց նկարագրության մեջ, իրենց նկարագրած գործողությունների, արարքների մեջ հանցակազմ չկա, բայց ասում է՝ ընդունում ենք մեղադրանքը։ Դե հիմա հասկանալի է, չէ՞, այդ նույն վախեցնելու պրոցեսի ընթացքում են արել։ Ինչ են լայլ արել, ինչ են ընդունել տվել մեղադրանքը, որ գան այսօր դատարանում, ասեն, այ որոշ անձինք կամ հաղորդագրություն տարածեն, ասեն, նրանցից որոշները ընդունեցին իրենց մեղադրանքը։ Ինչ մեղադրանք են ընդունել։ Իսկ այդ մեղադրանքը ընդունած անձանց նկատմամբ ինչ-որ հետապնդումը դադարեցվել է, թե ոչ, շարունակվում է։ 60 քանի անձի նկատմամբ իրականացվում է քրեական հետապնդում։ Ընդ որում ես դատարանում մի հանգամանք էլ բերեցի եւ հիմա էլ էստեղ ասեմ, որ մենք նույնիսկ այդ ռիսկի գոյության դեպքում, եթե դատարանը կտեսնի, Գալստյանի նկատմամբ որոշակի սահմանափակումներ կիրառելով, օրինակ, չշփվել վարույթով անցնող անձանց հետ։ Շատ կարեւոր է, որ այն մյուս կողմից էլ կան այդ սահմանափակումները։ Այսինքն, այստեղ մենք ոչ միայն ռիսկ կա, որ հա, Խաչիկը Գալստյան կփորձի ազդել ու եւ արգելենք իրան, այն կողմից էլ այն ազդվողին էլ է արգելված որևէ շփում ունենալ։ Այսինքն, ընդհանրապես ռիսկերը բացակայում են, եթե օբյեկտիվ իրականության մեջ այդպիսի ռիսկեր գոյություն ունենային։ Այսքանով սահմանափակվենք, սպասենք որոշմանը։